Գների իջեցում զառնարանների եւ սարսարանների համար սկսած 79 հազար դրամից։ Վենուս։ Այս գիշեր ինչպիսին է եղել իրավիճակը։ Իսկ վիրավորված գյուղապետի մասին ինչ կարծում եք։ Ինչ է կարծում, որքան կշարունակվի իրավիճակը այսպես կարապի ուրիշ։ Այսինքն դուք բացառում եք, որ կլինեն նորից կրակոցներ իրավիճակը։ Երբեք ոչ մի բան չի բացառվում, հիմա հանգիստ է։ Ուրիշ։ Բնակչության մոտ նշում եմ, որ խուճապ կա, խուճապը դուք տեսացել եք յուղապետին։ Կներեք, խուճապը ձեր լրագրողների մեջ է։ Ինչու՞։ Որով է դերում։ Դուք յուղապետին տեսացել եք, ինչպեսին է իր վիճակը։ Շատ լավ վիճակ։